Կտեղափոխվես իմ համարը։ Արևանից հետ արդեն պայմանավորվել եմ։ Նա էլ կգնա քողտեղը։ Ուրեմն չես, Սմբատի գործի համար էին կանչել, հա? Հա, հետո երեկոյան կինոյում հանդիպեցի Քլնիչ Նիկողոսյանին։ Դդո։ Կարող է ձեզ էլ էին բուժակի գործով կանչել։ Հա։ Հետո։ Ինչ ասեցիր։ Ինչպես եղել էր ասեցի։ Այսինքն։ Այն որ ուրիշ գործերից տեղյակ չեմ, բայց Թևանի տղայի մահվան մեջ ոչ մի մեղք չունի։ Հենց այդպես էլ ասեցիր։ Այդպես էլ ասեցի։ Ինչև որ։ Չվախեցար։ Ինչից պիտի վախենայի։ Քվեցինք։ Ողջ լինեք, առողջ։ Դուք ես, իմի դու քաղաքում մեր հացի ամնել ես մորացել, մեր թթի արաղիննել, պանրիննել։ Հա, ուր որ գնամ, չէ, մեր հաց ու պանիրը հետը ստանում են։ Լավ չի։ Դու կար հասարակ, կարքո կանոնով մարդ եք, էդ ես եմ, որ մի կերպյոլա եմ գնում։ Էլ ենք համում։ Ասում է իրան փոխարինելի մարդ չկա։ Ինչ եմ աստով։ Համենք։ Իսկ դուք ինչ ասիք Քնիչին։ Ես կարմիր պարտիզան եմ, 18 թվականից թուրը ձեռքիցս չեմ գցել, թուրքերից չեմ փախել, սպիտակներից ու մաուզերիցներից չեմ վախեցել, հիմա ինչու պետք է մերոնցից վախենամ, ինչու։ Այդպես էլ ասիր Նիկողոսյանին։ Բարոնց։ Խմենք։ Ոչինչ Ստեփան ջան, ոչինչ։ Սովետական իշխանության կապխով շատ բան է անցել, Աղբյան, սա էլ կանցնի, ոչ ինչ։ Իսկ մեր ծուցումքները, կոգնեն Սմբատին։ Ինչ որտեղ կոգնեն։ Կարևորն են ավոր, մենք մեզ պարգեցինք։ Այսինքն։ Մարդ մնացինք, այրբ ինչ-որ բան չես հասկանում, կամ դադարում ես հասկանալ, կարևոր է, որ մարդ մնաս, շատ կարևոր։ Լսիր ես տեղ մնում ես ինչ անես, Ստեփան ջան, գնանք գյուղ, չես կարոտել։ Ախրջի բացակայելու ստորագրություն եմ տվել։ Չես բացակայում է, հենց կանչենելի կգաս, մենակ հոդու չես, բոլորից նորից հարցակնելու են չէ։ Այն հիվանդանոցն է սարկեցիր, ինձ կրակը գցեցիր։ Դու թողիր, գնացիր, հիմա շրջանից գրությունները ինձ վրա են գալիս։ Ինչ գրություն։ Եկեք դեղ ստացեք, ժողովրդին պատրաստեք սրսկումների։ Ո՞նց պատրաստեմ, հա՞, շալվարները հանեմ, բորները բաց շարեմ փողոցում, հա՞, ծիծաղում, այն ձերեք եմ ստացել, կարտա։ Սաբոտ անավոր է։ Ա, այն երկի բարերն են։ Լսի Ստեփան, միասին երկենք, եղնակը հիշում ես, գյուղում երեխեք ինք սովորեցնենք։ Շիրակա ստրանա մայա ռատնայա, մնոգա… Սալ ես երկում։
Ինչի է։ Շիրակաստրա։ Широка страна моя родная, много в ней лесов, полей и рек. Я другой такой страны не знаю, где так вольно дышит человек. Хера, Степан Джан, цават канан, это еще ерку. Степан, думал, Гюри, ты же тебе песес ерком. Эн кино икен ган, хищ мес вон сер ерком, ай песе пет ерген. Интеллигент! Всюду жизнь привольна и широка, Луна Волга полная течет. Молодым везде у нас дорога, старикам везде у нас почет. Широка страна моя родная, много в ней лесов, полей и рек. Я другой такой страны не знаю, где так больно дышит человек. Я другой такой страны. Քանի սերունդ ավրել ես գյուղ։ Դե գիտի, հա, ինչ մատիկ են եղել։ Պապս որ պատմում էր, բերանս բաց լսում էր։ Քանի ծուխ է եղել։ Ամենամեծ գյուղերից մեկն էր շրջան։ Ինչ է մնացել։ Ինչի կանգնեցիր, քեզ են պատմում։ Ես մտ ես ա լսում ինձ։ Ուրեմն քո պապենական գյուղն է, էլի։ Բաբանոց։ Հա, գյուղի գերեզմանոցում որ նայես, ամեն երրորդը բադունց է։ Ուրեմն, գյուղացի ես։ Հա, բաբոնց։ Կարելի է։ Ինձ մոտ եք եկել։ Հա։ Եղիշն է ուղարկել։ Ինչու։ Որ օգնեմ ձեզ, որպես օգնակա։ Անունդ ինչ է։ Սահակ։ Սահակ։ Ուրեմն այսպես։ Որպես առաջին հանձնարարություն վերցրեք ես լամպը, մաքրեք կապակին ու վարեք։ Հիմա բժիշտան, ես դրեմ տեղը։ Հիմա։ Շատ համապճաշամ, մերս այդել, անուշամ։ Ես ատունը գտակալա։ Ես էր չէ։ Thank you.
Ես ինչ ես։ Նո! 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 Յա։ Երիշ, բարև Երիշ։ Բարև։ Ես ուրես գնում ես ցանը։ Չես տեսնում։ Շշկենտրոն ենք աչել, տանում են։ Քեզ ինչի համար ենք աչել։ Ես էլ էդ եմ ասում էլի, էդ եմ ասում, ինձ ինչի ենք աչել։ Ողորդով լավ գիտես, որ ես ամբողջ կյանքը սարի պես կանգնած եմ եղել սովետական իշխանության թիկունքին։ Բայց կարող ա սխալվել են, ուրիշ բանի համար ենք աչում։ Ձեր ես առնում։ Բայց երեկորվա ուտելիքն ինչի համար են հրամայել վերցնել։ Բայց միլիցիոներին ինչի են ուղարկել հետևիցս։ Բայց կուրճու պալասն ինչի համար ա։ Ես լավ գիտեմ, թե ինչի համար ենք աչում։ Այդ մեկը դու լավ գիտես։ Գնաց ենք քաղաքացի Մերաբյան, այդ ելույթը հետո կունենաս։ Վերցրու։ Ես որ օրվա ծխողն եմ։ Վերցրու պետք գա։ Դու լավ։ Լսեցիր ինչ ասաց։ Ընկեր զինավոր Մերաբյանը քաղաքացի էլ դարձավ, աշխարհ, աշխարհ։ Երիշ ջան, ոնց ես մենակ առանց ինձ զինավորի գլուխ հանելու ես կոլխոզից։ Ինչի մենակ, ինչի մենակ, բա ժողովուրդը, բա կոլխոզնիկները, փառք Աստծո։ Քշի այդ տղա, գնացինք ուշա։ Մնաս բարով, Երիշ ջան։ Երիշ։ No, no! Աշխար, աշխար, ոչ ու փուչ աշխար։ No, no! Ազատվեցի բանտից։ Այ արքե, մի տարել շուտ լավ աշխատելու համար։ Տեսե, դե արի նստի։ Ստեփան։ Արի, մենք հիմա կնշենք։ Հավատը չի գալիս, Գուրգեն, ազատվեցի, եկար։ Բա ոնց, արես էլ սովորեցի, գլխարկ եմ կարում, աշխատածս փողերով կարի մեքենա առա։ Էնպես որ քեֆը չախ պահի, Ստեփան։ Տեսե։ Լավ ենք ապրելու։ Իհարկե, մի հատ կմենք։ Ինչ հատ։ Սպիրտ, մակուր սպիրտ կխմես չէ։ Աչքնը չեմ բանի։ Մենչ ազատվելուտ եկաց է, ողջ կինես։ Համեցիք Ստեպան։ Գուրգեն։ Ուսկի չես բողբեր։ Այդ չես ուրախոր։ Համենք։ Հա։
շատ չեմ ընկել։ Ինչ ես եղել, Գուրգեջան։ Բանտի լեզով եմ խոսում այ տղա։ Ուզում եմ ասել, որ շատ չեմ նիհարել հալից ընկել, հա։ Բոլորովին ավելի մեծացել ես, դու ինձ բո ես քաշը։ Ճիշտ։ Միաթե խմենք։ Այդ չէ, ես ինձ չեմ գործում։ Դելա։ Եթե ես տեսկով կնոջս աչքին Երևան ամոչի, չէ՞, Ստեփան։ Ինչ ես կարծում։ Ամոչի, չէ՞։ Ու մանտիկի։ Անտիկի, անտիկի, բայելում, հը, լավ է, գնացինք։ Լավ է։ Շատ շնորհակալ եմ, Ստեփան։ Ինչի համար։ Որ այն ավազակ Թևաթորոսի կյանքը փրկեցիր։ Դու որ չլնեիր երևի մի 10 տարի կտային։ Լավ է, ես ոչ մի ինչ եմ արել ոչ։ Մեծ բան չէ։ Չէ, չէ, մի ասա։ Ինչ բան չի, Ստեփան, մարդ սպանել։ Ես պատկերացնի։ Դե մի բան էր էլի անցավ գնաց։ Արսանիկիս ամենապատվավոր տեղը դու ես նստելու։ Այդ էստեղ դու ես նստելու, էստեղ Անտիկը, էստեղ էլ ես։ Հա։ Unidad. Ay, ¿qué? Բացեք, տեղ բացեք, Սրջան, հիմի մեր հարցը պետք է պարի, արբեն ջյան, հարցի պարը։ Հավոր եք ձեզ, որտա։ Ուղղ, բայ, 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 ստավ, ստավ, Vamos a subir. Va.
Gel, gel. Ոջախը չենացնեն, Վասիլջան, հեր դաստանի տանունը բարձ չի պահենան։ Հարկը շատ, աստված, գյուղումի նոր ոջախ են աստեն խում։ Չուզողի աչկը դուսկա, Վասիլջան։ Եսում ես իրարից պրծում չունեն, բժիշկ։ Ոնց ես իմը կեսկում։ Լավ եմ, ոչ ինչ։ Լավ ես ինձ կարկատել։ Իրանք պրծան իրենց արսանիկը։ Արսանիկը։ Ենթերատորոսից բան չի մնացել։ Այդ որ մտացում եմ անտիկը ուրիշին նա։ Եսում ես։ Վեց ամիս հիվանդանոցում էի, բայց իմ ձին այդքան ժամանակ ոչ մեկի մոտ չի թողել։ Հենց որ եկա, հովտը սառավ մոտ վազեց, որերով հետևիցս մանա գալիս։ Չեմ կարող խեզնել, բայց իմնա ասկանում ես։ Չէ, կգնամ ես տեղից, չեմ մնա։ Ուր? Աշխարը մենցա, իսկ դու կմնաս։ Ես? Չէ, կմնաս։ Չէ, չէ։ Նայում եմ կեզ ու մտացում, կարողը դու անտիկին ինչ-որ հատուկ ձևով ես սիրում։ Ախար ինչ սեր, ինչ բան։ Ես պարզապես ուզում եմ, որ այդ աղջկա համար լավ լինի։ Ենպես ինչպես ինքն է ուզում, ոչ թե ես կամ դու։ Մի անգամ գոնե հարցրել ես, հոսերը նրան պետք է, թե չէ։ Ինձին, սեր։ Եվ ու? Հաճան, դու ես։ Վրծակ է թարսանիք։ Ել ասում ես։ Ինչ էիտ նվագում աղջկա լուսամուտի տակ առավոտը։ Առավոտ լուսում։ Առավոտ լուսում, դրը մի հատ էր նվագ է։ Սետ, երկու մատ։
Գևոն, հարսին տարան նվագի։ Տարան! Տարան! Հաշվեն, որ սեղի մունքո արսանիքն էր նա բշիշկ։ Տարան։ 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 Օրիորդ, Օրիորդ! Քնած էիք, չէի ուզում ձեզ անհանգստացնել, քամին դուրը խփեց. Ես քնած չէի. Ձեզ համար մուրաբայ եմ բերել, հատուկ մուրաբայ արջի կերասից, երբևէ կերել եք? Չգիտեմ, կարծեմ… Ծաղկում է 7 տարին մեկ, և այդ տարին կոչվում է արջի կերասի տարի, մի քանի հատ կերաս պիտի ուտեք և կորիզները դեն շպրտեք, մտքում մի բան պահելով, ամենա նվիրականը։ Ես նվիրական… Դարձյալ սխալվում եմ։ Չէ, չէ, ես անպատճառ մտքումս մի բան կպահեմ։ Միայն թե հենց հիմա պետք է ուտեք, քանի մարդ չկա, չմոռանաք։ Պատկերացնում եմ սա իր պապի գլխին ինչ է անում։ Զարմանալի է մարդը, ջայլ ժամանակ հույսով է ապրում, ապագայով, իսկ տերության օրերին միայն հիշողություններով, իսկ երբ է ներկայով ապրում, Սատանան ասում է մի անգամից պապ դառնամ, դառնամ համաձայն եմ, բայց ում համար, դեգուս ուրիշի։ Ուրիշի, դորնամ։ Կեզ անում։ Չէ, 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 նեղացավ, ոչ իմ անել չկա, ատամ է հանում։ Ասա մամա ճան, ես ատամ եմ հանում, ինձ ոչ ինչ էլ չի եղել, պինտ տղա եմ, դժվար եմ ատամ հանում, բակարծում եք հիս բան է ատամ հանելը, հա? Լերի վարող չէ։ Հարիպ ճան, իմ տղա, իմ բալի, կարի մոտս, արի։ Ամեն ինչ լավ է։ Հա,
Դե սուս, սուս. Այս ուր ես գնում, Անտիկ? Վասիլ հայրիկի մոտ. Ահա, տեսար ամեն բան լավ ստացվեց. Մայրես հիմա օրինակելի հարս. Իսկ դու այդպես էլ էստեղ մնացիր? Մեկ չի, ինչ տարբերություն, թե որտեղ կաշխատեմ. Դե ուրեմն մի տարբերություն կա, որ մնացիր. Դու ուզում ես, որ ես գնամ? Հա, հա, գնա, էլի, խնդրում եմ քեզ, գնա, այդպես ավելի լավ կլինի, ինձ համար էլ, քեզ համար էլ, գնա. Որ այդպես է կգնամ? Հա, հա, ինձ ուրիշ աշխատանքներ առաջարկում, մենակ այդ եք շատը չէ. Գնա, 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 հա, շատ լավ կանես, գնա. Կգնամ, կգնամ, մի. Գնա, ասում եմ, գնա. Այ քեզ բան. Կգնամ, կգնամ, չեմ մնա. Ճակատիս գրած ես, ինչ ես. Սիրելի Արիստո, ստերևույթին դու իրացի։ Говорит Москва. Говорит Москва. Заявление советского правительства. Граждане и гражданки Советского Союза. Ինչ եք ուզում? Մի փոքր գործ ունեի բժշկի հետ։ Ինչ գործ? Երբ որ պետք է լիքը կանչեն քեզ, տղա ջան, սպասի։ Հասկացա։ Пожалуйста, товарищи командиры, проходите. Տղա ջան, անցի, լյանցի, վայ, գետաշենցիկ ձեր հերթն է, շարվեք, խնդրում եմ, Շարչ Նիկոլին։ Արչ Նիկոլին։ Ա, Արչ Նիկոլին, Բեռլին ասած կլինի։ Ոն սիրտը չունես։ Ադ բուես, տղավիս, դավայ, դավայ։ Արչ Նիկոլին, быстро, быстро, а то иди, конечно, просто, ну вам же сказали, вы мешаете. Ну, понятно, мешаете же. Так, хорошо, отец, иди отсюда, ну мешаете же. Давайте, давайте, подвое, друг за другом, что непонятного? Товарищ сержант, стройте линию, выстраивайте линию, быстренько. Ավակնիկ բոլորը դես կո։ Ոնց որ էլ չենք հանդիպում, ամեն ինչ լավ կլինի, եղա՞վ, քեզ լավ գնաց։ Լավ, լավ։ Ապես, մի քիչ պինդ սխմես, մի հատ էլ խոսե դիաս քեզ համար կբերի։ Հա, բավո։ Լավ էլի։ Խոսեցի Ստեփանի հետ, ասում ամեն ինչ լավ կլինի, հեշտ չմտածես։ Բացատրեցի, ասեցի Գուրգենի ստամոք Սայվան, բացի հետ էլ ես գնում եմ, ինքը թող մնա բուժվի։ Հա, հետո ասեցի, որ երկրորդին եք սպասում։ Այդ ինչ ասեցիր։ Ոնց է ինչի։ Մեր տան տղեն, հա, ասեցի, հետո ինչ կա, որ դրա մեջ։
А байду банара Василин банчасеса. Инчи? Ин комсомо ланчи. Чем Василев? Миатаза. Որտեղ է ցավում գրժում? Մեկ էստեղ սա ցավում, մեկ էստեղ. Ցակոցո՞ւ։ Ազատ ես։ Մեկ-մեկ ցակում ա, մեկ-մեկ ու ցավ ա, նայած եր։ Արյան անալիզ ինչպես է, մի հատ էլ ասա։ Ռոյն նորմալ է։ Իսկ մնացած անալիզները, մի անգամ էլ ասա։ Բոլորը նորմալ ա։ Բան չեմ հասկանում։ Պարկի թղթին նայեմ։ Ախր ինչի պիտի ցավի։ Նստի։ Թոքիր դու լսեմ։ Шенчи. Աշխեն Սարգսյանը մի քիչ ցածրացրեք։ Ներեցեք, դրսում կլսեմ։ Լսի, ծաղու գիշ չի։ Գիժել չլինի կգժվելի։ Տան Բրեստում է ծարավեմ, իսկ հիմա ենտեղ գերմանացիք են։ Ոնց թե։ Հենց սահմանին է զորամ ասը։ Այ մարդ, ես խեշ կնոշ տղան ենտեղ կրակների մեջ, իս մենք ես տեղ գրիժա ենք մանգալիս, ամոտ չի բա։ Ինչ արած, աշխատանք է։ Հետո, լուրջունի տղայից։ Ասում եմ գերմանացիք են Բրեստում։ Չեմ հասկանում, եթե այդպես ցավում է, ինչու չի շոշափվում։ Կորդ լարված չի, հանգիստ է։ Լավ, բա ուր էդ գրիժան, ինչու չեմ կարողանում գտնել։ Ինչ անենք Աշխեն Սարգսյանը, գուցե ռենգենի ուղարկեմ։ Հան, վատ է վիճակը։ Լսում եմ, բժիշկ։ Ուրեմն ռենգեն, որովայնը, լարդը, պիտի ստուգվի։ Հա, Աշխեն Սարգսյանը, եթե դժվար չի, անալիզներն էլ կրկնեք։ Շատ լավ։ Եվ ինչ անենք։ Սպասի, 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 ինչ ռենգեն, չէ մի պոզեր։ Սպասեք, սպասեք, անալիզ կրկնել է որնը, էդ էր պակաս։ Առողջ տղեմ, ինձ ինչ եղել որ, այդպես էլ գրեք, առողջ է։ Ստեփան, քեզ էլ այտենց մի բան ա պետք, շնչի, մի շնչի։ Ուգեն, հա, ինչ եղավ, ինչ ասեցի։ Հեչ, առողջ եմ։ Գնում ես։ Գնում եմ, հա։ Հլարի։ Հա, Գուրգեն, ինչ ասում, ինչ եղավ։ Հեչ, ոչինչ չգտան, գնում եմ։ Առողջ եմ պիտանի, բան չկա։ Ո՞նց թե։ Հա, գնում եմ, գնում։ Ինչ ասում, չգտա։ Հա՞, ապեր, Արտուշ, մամային լավ կնայց բալես, ինչ եմ գամ։ Ասեցի, ես գնում եմ, Գուրգենը, թող մնա։ Ծամոքսի ցավ ունի, կբուժի, մինչև տեսնենք ինչ ա լինում։ Ասեցի, չէ որ երկրորդին են սպասում։ Ինչ եմ գամ։ Չգտա։ Գտ մի կախի։ Հնդրեց որ գտնի։ Լսի, մի ժամը տնդղում էր այդ մարդը, ռենգենի էր ուզում ուղարկի, բան չկա, առողջ են։ Հա, առողջ ես։ Չէ, ապեր։ Արամլնի են հացը, որ դա մեր տանը կերել ա։ Առաքել վերջ տուրն այդ հալալ քրտինկով աշխատած հացնա կերել, այնպես է ավել պակաս։ Կդրի, բերանս բաց մի արա։ Բժիշկի ինչ չոր ու ցավ ասես կարողա գտնի, նրա ստուգողնով ա, ով։ Ուրիշ բա որ չի ուզում քեզ բանակից ազատի, պրծավ գնաց։ Տակ, Տակյան, ես եմ, Գրիգորյան, ես եմ, Տերբերյան, ես եմ։ Լսի, ինչի պիտի ազատեր, պաշտպան դամ է, ինչ եմ, ամբողջ երկիրը գնում է, ես էլ եմ գնում, առողջ չեմ, պիտի գնամ։
Հաշմանդամ չես, գնա, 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 դու էլ գնա, ես էլ գնամ, ինքն էլ թողնաս տես տակ տեղը, ուրիշներին ռազմաճակատ ուղարկի. Եստ է, լոշ է մայու կամանդո. Հելոք կամանաս, մամայն էր կամանաս. Գետաշենցիները գնում են, գետաշենցիկ, ձեզ հետ են, գնացեք, գնացեք գերմանացի մերը լացացրեք, գնացեք, ես էլ եմ գալիս, գալիս եմ, գետաշենցուն հաղթողը չի ծնվել, ես էլ եմ գալիս, ձեզ հետ են, ով կարող է մեր առաջ թպրտականի միասին ենք, իր գերմանացի ինչ բան, գերմանացու մերը պտի լացացնեն, գալիս եմ, ձեզ հետ եմ, ես էլ եմ գալիս.
Ну что ой, больно, что ой, я же еще ничего не делаю. Больно будет. Ничего, ничего, до свадьбы заживет. Ну я только по краешку, ну! Что ты орешь? А нам-то каково? Так вы мужики, а я? Вот-вот, мужики. Цени нас. Скажете, вы тоже Америку открыли. А то я не ценю. Я и так вас, идола, все время на себе таскаю. Сержант Маршала! Вот тебе и боевое крещение. Сержант Маршала! А ну-ка, возьми себя в руки. Перестань стыдно. Свадьба заживёт. Ну что ты? Сержант Палышева, постирайте бинты. Да чего их стирать? Выбросить их надо. Ну уж нет, милая. У нас их совсем нет. Придется постирать. Возьмите и это, и положите к бинтам. Так. Ну, на хутор не пойдем. Он на виду. Отсидимся здесь. Странно. Гаубичный полк должен был за нами отступать. Да? Ну, а куда он делся, а? Слышь, Петро, это гаубица часа не того полка. Mm-hmm. Она и есть. Да. Гаубичный полк. Да и скончился. Разговорщики в строю. Рота. Сыра! Тише, тише. Рота! Рота! Сыра! Рота! Тихо. Малышева! Примочку быстро! Клава! Да шевелись ты! Клава! Ну все, все, дети. Все. Успокойся. Дети. Успокойся. Мишка! Мишка! Сынок! Немцы! Weiber, kein Schnaps, kein gar nichts. Verdammt noch mal, ich will endlich was fressen. Du hast ja immer gute Ideen, Mensch. Немцы живые. Немцы. Das Wasser wäre nicht schlecht. Hunger habe ich. Bald kriegst du deinen Spanntagel. Keine Ahnung. Naja, das sicher dann. Wenn nicht, das ist immer. Los, Tempo absteigen. Ausrüstung, Waffen aufstellen. Herr Hauptmann, melde. Haus gesichert, Wachen aufgestellt. Wir haben die ganze Gegend abgesucht. Hier ist niemand mehr. Ausgeschlossen. In dem Haus ist keine Maus mehr. Das wäre doch interessant. Herr Hauptmann, da sind Russen. Ложись! Сестренка! Не моя сестренка, ложись! Немцы. Малышева! Немцы, ложись! Ну, кому говорил? О, nein, nein, wir machen es anders. Gefreiter, komm her. Hans, komm her. Los in die Luft schießen. Feuer! Lach!
Что же это они делают, а? Не видишь, что раненые, что ли? Малышева, дайте мне белую тряпку. Прошите мне, товарищ капитан. Нет, нет. Во-первых, я старший. Во-вторых, я знаю немецкий. Оставайтесь с ранеными. Марк Борисович, не ходите, Марк Борисович, не ходите, не оставить! Ходите, не надо, там... Оставить! Дамские истерики оставить. Всем лежать! Herr Hauptmann, ich bin Oberarzt des Feldspitals. Капитан Розенблюм, там раненый, verwundet. Прошу не стрелять. Юда? Я? В каком смысле? Ребята, кто стрелял? Wer hat hier zu sagen? Wer hat das Kommando? Я. Я. Я сам инструктор Малышева. А главного убили. Он там лежит. Den Juden? Не знаю. Как там по-вашему? Это я не знаю, Юден не Юден. Он был у нас единственный врач. А теперь я осталась. Санинструктор. Was ist das? Что? Что есть санинструктор? Что есть санинструктор? Санинструктор? Сестра милосердия. Ну, как вам объяснить? Ну... Красный крест. Ой, я. Ага, я. Да, я. Да. Я. Фролен, не бросай свой солдат. Это делает вам честь. Это гуд. Это храбро. Что? Битте, битте. Я не могу. У меня здесь ранена, должна быть с ними. Ком? Я не могу, я должна быть здесь. Keine Angst. Bitte. Sie brauchen Medikamente. Всем лежать. На лос.
Bitte, Frau. Bitte. Но я не могу ехать. Hör mal zu, Hans. Du sollst ihr eine entsprechende Ehre erweisen. Bitte. Bitte, bitte. Steigen Sie ein. Fahr wie los. Losfahren. Лежи, доктор. Из тебя нам всем конец. Три трех линейку бы. Ты бы у меня выблядок пошел бы на хаос. Ну чё, чё уставились? Ничего, ребята. Может, еще все обойдется. Держись, лейтенант. Еще один немец идет. Слышь, солдат, медсестра наша где? Ну, фрау наша. Ich habe kein Interesse an Frauen. Ich kämpfe nicht gegen Weiber. Ich bin Soldat. Ну что он там? Хрен его знает. Старался. Ни хрена мы им не нужны. Они свое взяли, а нас даже в плен не берут. Сами подохнем. Да. Слышь, лейтенант, танкист кончается. На, лос.
nach, mein Fräulein. Na, wir waren an der Front. Noch mehr, ja. Ja. Это ж Валя. Лейтенант. Есть цель. Ты куда? Ты что, с ума спятил? Я с тобой пойду. Себе потяни. Отойди. Сумку возьми. Отойди. Сумку дай. Сумку. Дай сюда. Валя, ты меня слышишь? Это мы, Валя. Валя, дай сюда. Валя, Валя, ты меня слышишь? Это я, доктор Исаян. Мамочка. Валя, Валя. Мама! Иди к ноги! Валя, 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 что прошло? Успокойся! Валя, Валя, Валя. Ну, успокойся. Валя, ну прости ты нас. Ну прости ты меня, Валя. Ну прости ты меня, Валя. Ну все, тихо, тихо, все, все, все. Успокойся, все. Это я, Валя, все. Все, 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 все. Ну все, все, все. Все прошло, все. Все, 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 все. Hoffentlich kommen wir hier raus. Lieutenant. Gritti. Zwei Minuten zusammen rausgefahren. Was sagst du? Ich sag doch nicht, dass du warst. Wir haben doch heil, aber ich hab's nicht gefunden. Erst mal hinten, hallo, nicht mehr. Ja, du schon.
Лейтенант, не делай глупости. Лейтенант, ложись. Лейтенант. Лейтенант. Ложись. Ложись. Капештейн. Keine Angst. Wir schießen nicht. Nein. Nein. Keine Angst. Ну, не мог я. Не получилось. Вот так вот. Дай сюда. Оля, ты пошла, полежала бы? Належалась вчера. Ну да. Чего, дочка? Супорчики раз. Նվիրականցով, ամեն ինչի կդիմը, ամեն ինչի, ծրդին է, սովին է, մենակս է դու պահես, պահպան ես մեր որդիներին ես պատերասմին։ Չարջ ունենք, հույսով պիտի ապրենք, աղոթենք ու սպասենք, Սուրբ արջի կերաս, Տեր կանգնի գարեկինիս, պահի չար ուշերից, իմ մինուջար որդուհիսը դույս, պահիր, պահպանիր սուրպցը, սկզբում ուրիշներին, հետո էլ իմ մինուջար որդում, մերնեմ զորությանդ,
Antik can, kator belirliş çi? Ari. Ari erku hatek duk abi. Tek horret, u burgeni samar. Kamat. Gına. Սուր պարջի կերաս, կեզ են կապավինում։ Պարգը շատ, դեր աստված։